ազնագույն դատական խորհրդի շենքի առջև։ Շատ մեծ ցավով պետք է նշել, որ իրականում առանձնացնում են շենքը, ոչ թե սահմանադրական արևելյան մարմնի բնակավայրը։ Այս շենքի հիմնադրողը, որ գործել է էլեկտրոնային մակագրման համակարգը, որ երբ ինչ-որ որոշեցին անջատել, ուղակի որոշեցին անջատել, որովհետև այս կառույցը ունի մեր նման ծառայելու բացառապես Նիկոլ Փաշինյանի ցանկությունը, բացառապես այս մարմինը առնչություն չունի օրենքականության, այս մարմինը առնչություն չունի դատական օրենքականության, ամոթ, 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 ես ասում եմ այսպես, ես ձեզ կարծեցի, որ այս մարմնի ենթակայության տակ գտնվող դատական կառավարիչը երեք հերոս տղերի ծնողների հետ իրենց քույլ են տվել հողոցային մակարդակի ուսումնասիրություն, հողոցային մակարդակի, ինչ որ մենք քույլ են տվել, արայ ու խոսել ծնողների հետ, ոչ ու խելագար չէր, հետու մարդը, ով են հանկատկանների կականությունի, որ տենտը հարակար այնակում, կյանքում պետական ավակարը կուշի է, դայա լինելու իրականություն առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ժողովուրդ ջան, այս մարմինը պատասխանատու է, բոլոր այն ապօրինությունների ապահովումն է պատասխանատու կառավարությունների մասը, մենք պետք է գնանք միջերտեր,